անելու եք Արցախ, թե դուք եք գնալու անձամբ, ինչ եք հավաքել, ինչ անհրաժեշտ է սպես պարագաներ կան։ Արցախ սատար աշխատանքների կազմակերպությունն է, մեր նախագահն էլ ընդեղա, վիրավոր տղաները սաղ ընդեղ են, մենք ենք տանում անձամբ, հասցնում ենք տեղ ապրանքը, սա արդեն երկրորդ ֆորդն է մեծ, որ տանում ենք։ Հիգենայի պարագաներ ենք տանում, այնպես ազյալներ ենք տանում, տակ շորեր ենք տանում, ինչը որ իրանց պետք է, էլի անհրաժեշտ է, ջուր ենք տանում շատ։ Ինչ ճշտել է կարիքները, ինչի կարիք կա։ Առաջին անգամը գնացինք, երկրորդ անգամը արդեն պարզ է լավ էլի, որ ինչա պետք կոնկրետ, այդ դրանք ենք տանում։ Ինչ որ բանկը փոխանցեք Արցախ զինվորներին, ճիշտ է գնում եք, բայց ամեն դեպքում լավ լինեն, ուշադիր լինեն, հաղթանակած ենք լինելու միշտ։ Այդքան ո՞նց է գնահատում մարդկանց համախմբվածությունը այս օրերի։ Շատ լավ, բոլորն էլ համախմբված են, լավ է լինելու, հաստատ սաղ որ գալիս են, են որ սրտած, սրտանց են տալ, հավոնշ չէ, ուրիշ տարբերակ չկա, մեր ջահելներին հալալա, մեր աղբերներին հալալա։ Վայ, առողջություն, հաջողություն, աստորնություն, իրենց վրեն բարի ծառայություն, բարի վերադարձ, հաղթելու ենք 100%-ով։ Սիրում ենք ձեզ, տղաներ ջան, շատ, Աստված օրհնի ձեզ, ամբողջ օրը աղոտք ենք անում ձեզ համար, բարի վերադարձ։ Աղջիկ ենի կամեն ինչ դեղորայք հագուստ ամեն ինչ հավաքվել է, իրենց համար սա հավաքում ենք ամեն ինչ։ Ում հետ եք աշխատում, ձեզով ա փոխանցում, ինչ կարիքներ կա սահմանի։ Դե ընդհանուր տեղեկանում ենք, տեղություն հավաքում ենք, որտեղ ինչա պետք, այնտեղ այդ ամեն ինչը ուղարկում ենք։ Իսկ ինչ կփոխանցեք սահմանին կանգնած տղաներին։ Աստված իրենց հետ բարով խերով գան հասնեն մեզի, մենք իրենց կողնենք, պետք եղավ մենք էլ կգնանք ազնենք իրենց։ Իսկ ընդհանուր միասնականությունը այս օրերի ժողովրդի ոնց կգնահատեք, ամենտեղ հավաքում են, օգնում են։ Հա, շատ բարձր է տրամադրվածությունը, բոլորն էլ կանգնում են մեքենաներով, հարցում են ինչա պետք, ամիշտ բոլորն էլ գալիս փոխանցում են ինչ-որ բան, ինչ-որ կարողանում են։ Մենք կազմակերպություն չենք, մենք կամավորներ ենք, հավաքվել ենք ընկերներով ու մենք մեր սեփական միջոցներով, մեր ուժերով ուղարկում ենք միջև դիրքեր։ Երրորդ մեքենան արդեն Արցախում է, մենք կեսը չորրորդն ենք հավաքում։ Շնորհակալ ենք շատ մեր բոլոր քաղաքացիներից, ով ինչով կարում օգնում է, թե շոր, թե հագուստ, թե ուտելիք, խմիչք, հիգենայի բոլոր պարագաները։ Ինձ թվում է այսօր արդեն 4-ը նորից կուղարկենք։ Մենք մենակ պոստեր չենք ուղարկում, մենք զբաղվում ենք նաև Արցախից եկած երեխաներով, ընտանիքներով, մոտ 250 ընտանիք արդեն տեղավորել ենք Հայաստանում, քաղաքում եւ մարզերում, Էրեբունի գոսպիտալ, հիվանդանոց էլ ապրանքներ ենք ուղարկում մեր վիրավոր ընկերներին, մեր աղբերներին, թող բոլորը իմանան, որ մենք իրանց հետ ենք, դուխով միանշանակ հաղթելու ենք։ Մեկ։ Ու համա
համար եք հավաքում։ Զինվորների։ Որը օգնենք։ Ինչ կփոխանցես զինվորներին։ Արա, ձենդ մարա։ Չի կարելի։ Հակերը տալիս ենք զինվորներին, անփորձանք լինեն, իրանց հետ վատ բան չլինի։ Ինչ եք հավաքում, մինչև այս պահը ինչ եք հավաքել, որտեղ եք ուղարկում, Արցախ թե Հայաստան, ինչ որ այլ տեղեր։ Արդեն 5 օր է հավաքում ենք անվադողեր, սնունդ, հագուստ, ադյալներ, վերմակներ, դոշակներ ուղարկում ենք համ Արցախ, համ Սևան, այսինքն համ Ղարաբաղի ժողովրդին ենք ուղարկում, համ ուղարկում ենք փոստը, հիմնականում ուղարկում ենք այն տեղերը, որտեղ որ պետք է։ Անվադողերը ուղարկում ենք ոչ միայն անվադողեր, այլ նաև քնապարկեր, բարկեր, որ ավազ լցնեն մեջը, բարկերի ընդեղ իրենց հարմար լինի։ Հիմա պաշտպանության նախարարության հետ ենք համագործակցում, ուղարկում ենք պաշտպանության նախարարությունը, այնտեղից արդեն ուղարկում են դեպի պոստեր, ու նաև առանձին մենք ենք ուղարկում պոստեր։ Այսինքն դուք գիտեք կարիքները այնտեղ ինչի՞ կարիք։ Հա, կապերով գիտեմ, հա, ըստ այդմ ուղարկում եմ։ Ժողովրդին մենք ենք տեղավորում կացարաններով, ամեն ինչով, սնունդով, հագուստով, ինչ որ պետք է լինում, մենք ուղարկում ենք, ապրում են ինձ հետ, ես ուղարկում եմ։ Ինչ է գնա։ Քելես այդ